قدري متي يو قلنا قلت لك انا دبي تو بناين غادي كاش غادي Seroş! Yuş, hedef! Başka!
Gib schon! Ja, da ist sie.
արդեն խփել է։ Էլի չստացած արդեն խփել է։ Արտասը ո՞ն է։ Ապրես ամ միادر բարձրացի։ Չգծես։ Ապրես։ Սամ բրավո, դու շատ լավ ես աշխատում։ Ara, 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 ara
Ինքը որ դի Դիմավորի Матрица Thank you.
Alex, Alex, genau sie! Alex, schätzt du schon ab. Wieder kommt Mäcki Bahnen. Ele toca ele já disse, tem um homem que já disse. Thank you.
Հաճո։ Արեք ջան, արեք ուզի, արեք ու մալա։ Արեք ուզի։ Thank you.
Չեք, արեք, հետ։ Արեք, հետը չի։ Լավա չեմ ատամ։ Ջուրժեք։ Հետը չեք, արեք, հետ։ Արեք, հետը չի։ Լավա չեմ ատամ։ Ջուրժեք խպես ես գալում։ Թողեք աշոտի, լայնացեք, ալեք, ալեք ու լայնացի ուզի, ալեքը, բի, ալեքը, դյուշը, դուր սարի, դուր սարի, դյուշ, գնացալ, այտես ինչ անում, Հողտել ես մի գինա առաջ, խպի, խպի Հավո, անգի, դուրդ
Hangis, hangis parçka, hangis? Kapıyı ile davcan, kapını ve sağsını. Enam inerken, davay davay dosta. Alekayşi!
Ona aracı, ona aracı, ona aracı, ona aracı.
Աշոտ, Ալեքսի հետ երկուսով պաշտպան։ Արդ գնա բան, Ռոման, գնա։ Բաֆո, այստեղից դիսաբար։ Արնակ, չեք է։ Աշոտ, արդ գնա, գնա արձակով։ Բաֆո, երկուսով այդ գնա արձակով։ Բաֆո, այստեղից դիսաբար պաշտպան։ Լավ, արի գնդակի դեմ է, արի գնդակի։ Լավ, արի գնդակի դեմ է։ Աշոտ առաջ չեք եթուր, Ալեքսին ասա երկուսով եք, երկուսով եք! Գոլ եմ հաշտեքով! Ալեքս երկու պաշտպան եք! Արի, լավ արի, ավի տելի արի, ավի, ավի տելի արի, ավի, առաջ, արի, դարի, դետա, հանգստացի, կիսապաշտպան ես! Իչի դաբո! Բաֆո առաջ! Այս առ համարի է դաբո! Հպի! Արդյոմ գնա առաջ! Ես իչ կնա մեր! Եկա, եկա, եկա! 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 Ora, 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 ora,
Ай Минашан, Степахи. Менаке. Дур, дур секан, дур. Али. Давай аж парач. Арач. Па. Велеско. Велеза. Велеза. Апре, купи. Купи. Ари, давай, кадари, ари, ари, кина. Кина, кина, кина. Кина, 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 кина. Rafa, հարու տիշի պաշտպան Ալեքսի հետ, Աշոտ, արի մեջտեղից քիսա պաշտպան, Rafa արի աչի, մինաս մի քիչ կանխված, առաջ, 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 ուպի, ելազա, Merci. Alman! Yerkan, yerkan! İnat Arrak! Menna, menna, hangi? İnat Arrak! İnat Kıfı! Աշոտ ուզի գետան գարաջ, Աշոտ ուզի! Ռաֆա, շտրաֆա, թող! Վերջի գրոնը, առաջ! Çocuk! Kapıyı!